Դավիթ երբ եք վիրավորվել, ինչ վնասվածք եք ստացել։ Ամսինին դենց աչքի վնասվածք եմ ստացել, գլուխ սանցել ասկորկեքը։ Ինչ ես հիշում առաջին օրերից, ոնց իմացաք, որ արդեն պատերազմ է սկսվել։ Դե հելը որ մենք այդ վաղ չհաստում էինք, սնարյադները գցեցին արդեն մեր չաստի վրա, միանգամից տակնապով բարձրացանք պոստեր, արդեն առաջի գիծը չենք զբաղեցրել, երկրորդ, երրորդ գծերն ենք եղել, հետո նոր քիչ-քիչ առաջ են գնացել, մեր պոստերն ենք զբաղեցրել, դենց գիշերը հասանք մեր պոստեր ու սկսեցինք պահելը։ Առավոտը արդեն դիվերսիա մի վերսիան եկավ, էլի հետ մղեցինք, ամեն ձև պահել ենք այդ պոստերը էլի։ Կհիշես այդ գործողությունների ժամանակ, ես գիտեմ, որ դիպուկահարները սովորաբար հաշվում են, քանի հոգու են խփել, դու հաշվում էի։ 35 ու ավել աղբել։ 35 եւ ավել։ Իսկ քո հետ ծառայած, քո ծառայակից ընկերներից ինչ դրվագներ կհիշես։ Ծառայած ընկերներից հուշային կարամ ասեմ, տանգ էր խփել 3 հատ, Երևի կտես դիպուկահարներ իրար հետ շատ ենք պահել պոստերը։ Սաղին համերամենք էինք պահում, որ չկարողանային առաջ գային։ Կամավորականները երբ գալիս էին, իրենք միանգամից ընդգրկվում էին, հա, գործողություններում, ձեզնից խորհուրդներ հարցնում էին։ Հա, միանգամից եկան, մենք ցույց տվեցինք դիրքերը, իրաստեղը, մեր տեղը, որ արդեն իմանան ու տենց սկսեցինք, միանգամից եկավ մեր դուխն էլ հելավ հասավ 1000-ի ու ավելի լավ կարացանք պահենք աղբել։ Ես գիտեմ նաև, որ դուք տեսել եք, հա, այդ ում որ խփել եք իրեն զինված ուժերից, տեսել եք, հիմնականում ուսումնասիրել եք, ովքեր էին, ինչ ստորաբաժանումներ էին։ Տենց որ ասեմ, իրանց աղբեր տեսել եմ, կուրկով, ոչ բրոնիկ կար վերեքները, ոչ կասկա, ամեն սաղին դեմքով ճանաչում էի արդեն, սաղին է խփել եմ, ում տեսել եմ, խփել եմ աղբեր։ Բայց տարիքով էին իրենք համեմատաբար, թե։ Հա, ջանով, տես դրբով, տարիքով, թրաչներով։ Մորուքներ ունեին, կապը մյուս դիրքերի հետ կար, պահվում էր և արդյոք սննդամթերքը ձեր ժամանակին հասնում էր։ Կապը կար դիրքերի հետ, պարտադիր ամեն դիրքի հետ կապ ունենք, որ հասկանայինք ոնց կանայինք օգնենք, սննդամթերքներ գալի հասնում էր, լավ էր։ Մենք տեսանք խփված ՀՄՄ-ներ, տանկեր, ադրբեջանական դրոշեր հայտնվել մեր տղաների ձեռքում, կներկայացնես ինչպես եղավ այդ գործողությունը, ինչպես կարողացանք իրենց զրահամեքենան հարվածել։ Որ հարվածեցինք զրահամեքենաները իրանց, գրանիտամատով խփեցինք, իրանց դրոշները բան վեկարեցինք, գցեցինք մեր արդեն ոտերներից տակ, սենց ասեմ, որ տանգի մեջից վեկարել ենք։